Հայացվեց 5-րդ հաղթանակի 5-րդ բրիգադու հայրենասիրական հասարակական կազմակերպությունը ստեղծվել է տվյալ ժամանակաշրջանում հայրենիքի հայրենասիրական գործունեությամբ զբաղվելու համար։ Եթե հայտարարությունը ձեզ տրված է, եթե հարցեր ունեք համագումարին վերաբերվող, խնդրեմ կարող եք Տիկին Ամիրյանին, պարոն Մովսիսյանին, մեր Գրիգորյանին Տիկին Ամիրյան, ձեր բոլոր կոչերում եւ հայտարարություններում հնչեց, որ դուք միասնականության կոչ եք անում, հա, այլ ոչ թե տարբեր բևեռների եւ այլ ինչպես եք տեսնում այդ միասնականությունը այն իշխանության հետ, որը հանձնեց այսպես ասած ցողերը եւ այսօր պիտակավորված է որպես կապիտուլյանտ։ Միասնականության կոչը իհարկե ես անում եմ իմ մարտական ընկերներին, քանի որ եթե լսեցիք կոչից, հետո ասացի, որ մենք միասնական կոչ ենք, համախմբենք, որ կարողանանք մեր կոչածը ետ բերենք։ Միասնականության կոչը այդքան էլ չնշանակում, որ ես կոչ եմ անում, պարտվող իշխանության հետ միասնական բևեր սարքել։ Ես կոչ արեցի, որպեսզի բոլոր կռվող տղաները, որոնք ունակ են զենք բռնելու, որոնք հասկանում են ինչ է հայկական բանակը, միասնական համախմբվեն մեր բանակի շուրջը եւ փորձենք այն կուրսվածը, այն չարածը, չիրականացրածը, որի արդյունքը եղավ այս 44 օրյա պատերազմը, փորձենք նորից զրոյից ստեղծել։ Որտեւ այսօրվա իրականությունը ցույց է տալիս, որ մենք հասնենք 89-90 թվականներին, այսինքն մենք այդքան տարի հետ գնացինք եւ նորից սկսում ենք այդ թվականներին, նրանից ինչ ունենք։ Եվ ենթադրում եմ, որ տեսակ այստեղ ունեն հավաքվածները հոգով, սրտով, նաև ֆիզիկապես պատրաստ են միասնականությանը եւ իրենց նման ներդնելու մեր բանակաշինության հայրենիքի կառուցման գործը։ Արդյոք կազմակերպությունը լինելու է այլ ընտրանք երկրապահ կամավորական միությանը եւ տեսնում եք մրցակցային, այսպես ասած, գործունեության մեջ ձեզ եւ այն երկրապահին, որը տարիներ շարունակ ձեզ բավական հարազատ է եղել։ Ոչ, իհարկե ոչ, քանի որ երկրապահ կամավորականների միությունը, ես ինքս երկրապահ կամավորականների միության անդամ եմ, ինձ ոչ մեկ չի հեռացրել եւ ես երբեք չեմ հանձնել ներկայական, ես այդ միության անդամ եմ եւ դա համարում եմ մեր մայր կառույցը, երկրապահ կամավորականների միությունը ամբողջ Հայաստանի տարածքում սպարապետ Վազգեն Սարգսյանի հավերժնախագահի գլխավորությամբ իր որդեգրած ուղուց, կարելի ասել, չի շեղվել եւ մենք ընդունում ենք այդ ուղին։ Իհարկե մենք այսօր հայտարարեցինք մեր հաղթանակի 5-րդ բրիգադ հայրենասիրական հասարակական կազմակերպության առաջի անդրանիկ համագումարը, մեր ուղիները, բայց եթե ուսումնասիրեք այդ երկու կազմակերպությունների ուղիները, իրարից չեն շեղվում, իրար չեն խանգարում եւ ոչ մի հակասություն այդ երկու կազմակերպությունների մեջ չի կան։ Նույն ձև մենք երկուսը լծվելու ենք մեր հայրենիքի հզորացման, սահմանների անդրադառնման աշխատանքում։ Եղել է առաջարկ մարտական ընկերներին գեներալի եւս միանալ այս կազմակերպության, օրինակ Սերան Սարոյանին, թե նրանց հետ որևէ հարաբերություն չկա այս պահին։ Սա 5-րդ բրիգադի համագումարն էր, այստեղ հավաքված էին հարապանց 5-րդ բրիգադի մարտիկները եւ նրանց երիտասարդները, որոնց տեսակ այդ 5-րդ բրիգադի մարտիկների թորներն էին, զավակներն էին զոհվածների, կողմնակի չկար ոչ մեկ։ Եվ կներեք, այդ կոչը, որը Տիկին Ամիրյանը հայտարարեց, դա ապագայի հետ ակապած է, բոլոր ազատամարտի, ազատագրական շարժման մարտիկները միանան կազմակերպությանը, ոչ թե մենք մեկս մյուսին խոչընդոտ առաջացնենք, այլ միավորվենք եւ վերականգնենք այն պատիվը, այն հաղթանակած 94 թվականին, երբ որ մենք հաղթանակեցինք, վերադառնանք այդ օրին, հետ ենք գնում։ Մենք այսօր չենք ստեղծել 5-րդ բրիգադի հաղթանակի հասարակական հայրենասիրական կազմակերպություն ինչ որ մեկի դեմ, այլ մենք ամեն ինչ անում ենք, որ համախմբվենք եւ վերականգնենք այն կուրսը, որը կատարվեց այս 44 օրվա ընթացքում։ Եթե Տիկին Ամիրյան, պարոն Պողոսյանը, եթե ճիշտ եմ ասում ձեր ազգանունը, Մովսիսյանը,
ճիշտ դիտարկում արեց, որ այս պահին, եթե յուրաքանչյուրս չենք զբաղվում քաղաքականությամբ, քաղաքականությունն է զբաղվում մեզանով, շատ քննարկվեց, թե այս կազմակերպությունը ում է սատարելու հնարավոր արտահերտ ընտրություններին։ Ինչպես եք դուք տեսնում և արդյոք անմասն եք մնալու այդ գործընթացներից։ Այս պահին նման Առավել եւս կներեք, որ շրջանառում է սատարելու է Ռոբերտ Քոչարյանը։ Քաղաքականությունով այս պահին նման ոչ մի խնդիր հասարակական կազմակերպություն իր առջև դրած չունի։ Մենք վերակազմավորման փուլում ենք։ Կազմակերպությունը, եթե նայեցիք, միատար չէր։ Այս կազմակերպության մեջ ի սկզբանե բրիգադի մարտիկները բազմակուսակցական են եւ բրիգադը սատարելու համար ինչ որ մի ուսակցության կամ անձի այս պահին շատ ժամանակավոր եմ։ Իսկ դուք ինքներդ որևէ ուժի կսատարեք այս փուլում։ Ես այժմ կողմնորոշում չունեմ։ Եվ դուք անդադար ասում եք, որ հողերի վերադարձի մասին ինչպես եք այն տեսնում, ռևանշ է լինելու թե ոչ, որտեղ որևէ քաղաքական ուժ նման հայտարարություն չի անում այսօր։ Պատերազմով անցած մարտիկները միայն մեկ ձև են տեսնում հողերի վերադարձը։ Եթե մենք չպայքարենք, ոչ մեկ մեզ նվեր չի տա։ Հակառակը մեզանից կտանե։ Պետք է այստեղ հավաքված բոլոր զինվորներով ամեն մեկը։ Ճիշտ է, մի քիչ տարիքներն առել են, բայց ուղեղները աշխատում։ Այստեղ նստած էին և հետախոսներ էին նստած, և սակրավորներ էին նստած, և հրետանավորներ էին, բոլորը մարտական գործողությունների ակտիվ մասնակիցներ էին։ Եվ բախտի բերմամբ կամ պատահմամբ կենթանի են մնացել և հասել են այս մերոպրին։ Մենք փորձելու ենք օգտագործել ցանկացածի ունակությունները և հմտություն։ Տիկին Ամիրյան, գործող գեներալները այսօր շատ զգաստ են կանգնում այն մարդու առաջ, ով հողերն է հանձնել։ Դուք ինչպես եք վերաբերում այդ ամենին։ Գործող գեներալների պատիվ և արժանապատվությունը իրենց հարցրեք։ Շնորհակալություն։ Եվս մեկ հարց կասեք, ինչ որ ունի 5-րդ բրիգադի ձևավորումը և հասարակ որքանով էր նպատակահարմար հենց այս պահին ստեղծել նման հասարակական կազմակերպություն։ 44 օրյա պատերազմը մեզ ապացուցեց, որ մենք բավականին ժամանակ բաց ենք թողնել մեր երկրերի սահմանների ամրապնդումը և որի արդյունքը եղավ, նաև կազմակերպչական աշխատանքներն են բավականին կաղացել, արդյունքը եղավ էս բազմահազար մեր ջայլ տղաների կորուստը։ Եվ եթե մենք պատերազմի բողոք անցած մարդիկներից, այստեղ կանգնած են դա պետ, ում նա պետ այդ ուսադիրները, եթե այսօր մենք մեր ունեցած ունակությունները չօգտագործենք մեր երկրի համար։ Մտածենք, թե մենք արդեն պահեստազորի ենք մեր անցած ուղին կամ մեր անցած ճանապարհը, էլ մեզ պետք չի։ Հակառակը, ես գտնում եմ, որ ես բավականին կարող եմ ուժ երանգ ներդնել, սահմանամերձ, սահմանապահ, սահմանային հատվածի, մեր բրիգադը կարող է բավականին սահման պահպանել, ստեղծել, կառուցել, վերազինել, այդ ամեն հնարավորություն ունի։ Եվ մենք դա անելու ենք։ Ռազմահայրենասիրական ոգին բարձրացնելու, մատաղսերնդի, երիտասարդների, պատանիների, հիմա այնպես ենք ընկճված վիճակ է, որ բոլորը ոնց որ գլխակոր չգիտեն ինչ կարգավիճակում են գտնվում։ Պետք է մի հատ կազմակերպություն հայրենասիրական, պարտեզ է ձեր ասած, բոլոր քաղաքական երևույթները զբաղվում են մենակ աթոռակռվի ու չգիտեմ ինչի համար, բացի թողեն թողել, հենց այդ հայրենասիրությունը, այդ ոգին մենք չենք լացում, մենք պայքարելու ենք, մեր երկիրը հետ ենք բերելու։ Կազմակերպության, մեր հասարակական կազմակերպության հիմնախնդիրը դա է, մեծ մասամբ զբաղվել ենք մատաղ սերնդի դաստիարակությամբ, ռազմահայրենասիրական ոգին բարձր պահելու համար։ Զորավարն ասում էր, մենք ծերանում ենք, մեզ հետո սերունդ է պետք, այդ սերունդին պիտի հիմա ոտքի կանգնացնենք։ Մեր նպատակը դա է մեծ մասամբ։ Իսկ ինչ վերաբերում է քաղաքական դաշտը տեսնելուն, ով ասում, որ պիտի մենք, որպես կռվողներ, մենակ պայքարենք ու կռվենք, կնայենք
արդար, մաքուր, դեռ դաշտը հələ բարձ չի ինչա կատարում, որտեղ մենք ոչ մեկին տվյալ պահին չենք վստահում։ Իսկ երբ որ եղավ արդար, մաքուր, կտեսնեն ով է հայրենիքի համար պայքարում, մենք բոլորս առանձին ոչ թե հայտարարությամբ մեր ձայնը տալենք, մենք էլ ենք քաղաքացի։ Այսինքն այս պահին ովքեր հայտարարել են, մասնակցելու են, դեռ ոչ ոքի չեք վստահում։ Ոչ, դեռ չեմ։ Դաշտը ընդամենը չեք վստահում։ Ուղղակի հայտարարություններ են Facebook-ի-ա։ Չէ, օրինակ Ռոբերտ Քոչարյանը ասաց, որ մտնում է մեծ քաղաքականություն, Ծառուկյանը հայտարարել է։ Ոչ, ոչ մեկին մենք հիմա դեռ չենք սատարում, մենք դաշտը դեռ ուսումնասիրում ենք ու մենք բոլորս էլ իրավունք ունենք մեր ձայնը տալու ու ցանկանանք։ Մենք կհամախմբենք, որոշում կայացնենք, ժամանակից շուտ նման ոտեցում չենք ցույց տալիս, դեռ էլ կասկածի տակ է, ունիսի 20-ին արդյունքներ կլինեն թե չէ, մենք չենք շտապում, հիմա կազմավորենք մեր մասնաճյուղները, ունենք 31 նախատեսված մասնաճյուղեր, որոնք կիսա գործում են, բայց արդեն գործում են, ու բազմաթիվ մարդկային ռեսուրսներ, որոնք գիտեն, 5-րդ բրիգադի խոսքը, խոսքը, այդքան բան, մենք սուտ խոստումներ չենք տա, կտանք այն, որը ի վիճակ ենք կատարել։